Ստարնյոս QTM-ը վերջերս հարցազրույց է ունեցել Երջյուհի Իրինա Հարությունյանի հետ։ Երկխոսության ընթացքում մենք ստացել ենք մեծ ու շոհարձերի պատասխանները։ Այն հարցին, արդյոք հեշտ են անցել վերջին տեսահոլովակի նկարահանումները, հանդիպել է Երջյուհին բարցությունների թե ոչ։ Կարողացել է աշխատել նման բծախնդիր ռեժիսորի հետ։ Ո՛չ, պատասխանել է հետևյալը։ Խոջնդոտների չեմ հանդիպել։ Չնայած նրան, որ մի փոքր ծուրտ էր, բայց դա չխանգարեց մեր նկարահանումներին։ Արեն Մայացյանի հետ սա իմ չորրորդ համատեղ աշխատանքն էր, եւ ինչպես ասում են, եթե կա պրոֆեսիոնալ թիմ եւ պրոֆեսիոնալ ռեժիսոր, յուրաքանչյուր աշխատանք տալիս է իր դրական արդյունքը։ Իմ հաջորդ հարցին թե առաջիկայում կլինեն նոր երկեր ու տեսահոլովակներ, մի գուցե հանդես գա Երջուհին Մենահամերքով թե ոչ, նա պատասխանեց այս կերպ. Բնականաբար նոր երկեր ու տեսահոլովակներ ինչպես նաև ռեժիսորի հետ համատեղ աշխատանքներ էլի կլինեն։ Բայց խոսել մենա ամերիկի մասին դեռ շուտ է։ Կարծում եմ, որ մեկ տարի անց ես կկարողանամ ունենալ այնքան մեծ բազա, որ կունենամ իմ մենահամերքը։ Եկչուն նաև նշեց, որ Ռուսալեզու երկերի կատարումը այս շրջանում կապված է նրա հետ, որ նա ցանկանում է մտնել ռուսական շուկա եւ հույս ունի, որ շուտով, շատ շուտով նա եւս իրեն մոտ կստացվի։ Իսկ մեզ այսcanից հետո Եկչուն մնում է մաղթել հաջողություն։